Բաքուն Փարիզի մեղադրումը Ադրբեջանի ներքին գործերին խառնվելու մեջ եւ կոչանում դադարեցնել այդ քայլերը։ Ադրբեջանի արտգործնախարարության խոսնակ Այխան Հաջիզադեի հայս այդ առությունը հաջորդում է Փարիզի կոշտ արձագանքին Ադրբեջանում լրտեսության մեղադրանքով Ֆրանսիայի քաղաքացի Մարտին Ռայանի կալանքի հետ կապված։ Ադրբեջանի պաշտպանության նախարարությունը հայտնում է զինված ուժերի օպերատիվ ստորաբաժանումների զորավարժությունների մասին հաղորդագրության համաձայն վարժանքների ընթացքում զինվորականներին հանձնարարված էր վնասազերծել պայմանական հակառակորդի ժամանակավոր ապաստարանները։ Լեհաստանի ոստիկանությունը երկրի նախագահական նստավայրից բերման է ենթարկել ներքին գործերի նախկին նախարար Մարիուշ Կամինսկուն և նրա տեղակալ Մաչեվ Վոնսիկին։ Դատարանը նախկին պաշտոնյաներին կալանավորելու որոշում է կայացրել լիազորությունների չարաշահման գործով։ Նախագահ Անջեյ Դուդան անցած տարիներին նրանց համաներում էր շնորել, սակայն Լեհաստանում վերջերս տեղի ունեցած իշխանափոխությունից հետո դատարանը բեկանել է այդ որոշումը և Կամինսկուն ու Վոնսիկին դատապարտել 2 տարվա ազատազրկ։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հաղորդել է անցած գիշեր Սարատովի շրջանում ուկրաինական անօթաչու թռչող սարք խոցելու մասին այլ մանրամասներ չեն հաղորդվում։ Սարատովի նահանգապետի խոսքով դրոնը խոցվել է Էնգելսի շրջանում ազատության ռուսական ծառայության փոխանցմամբ։ Էնգելս քաղաքում է գտնվում ռազմական օդանավակայանը, որտեղից էլ ռուսական ինքնաթիռները օդ են բարձրանում ու հարվածներ հասցնում Ուկրաինային։ ԱՄՆ պետքարտուղար Էնթոնի Բլինքենը ժամանել է Պաղեստինի դեպակտո մայրաքաղաք հանդիպելու ինքնավարության առաջնորդ Մահմուդ Աբասին։ Պաղեստին մեկնելուց առաջ ամերիկյան դիվանագիտության ղեկավարն Իսրայելում էր, որտեղ իշխանությունների հետ քննարկել է տարածաշրջանում իրադրության հետագա վթարացումը կանխելու և իսրայելա-պաղեստինյան հակամարտության ապագայի շուրջ հարցեր։ Վրացուղափար եկեղեցու պատրիարքությունը հրաժարվել է հեռացնել սրբապատկերը, որում ռուս ուղափար եկեղեցու կողմից սրբադասված Մոսկվայի Սուրբ Մատրոնայի հետ պատկերված է խորհրդային բռնապետ Իոսիֆ Ստալինը։ Վրաստանի ընդդիմության և քաղաքասարակության ներկայացուցիչների բողոքի ֆոնին սրբապատկերը տեղադրվել է ավելի երևացող տեղում՝ Թբիլիսի Սուրբ Երրորդություն տաճարի կենտրոնական պատին։ Ռուս ընդդիմադիր առաջնորդ Ալեքսեյ Նավալնին, ով գտնվում է Յամալի հատուկ ռեժիմի բանտում, այսօր վերջին 2 ամսվա ընթացքում առաջին անգամ տեսակապով միացել է Վլադիմիրի շրջանի Կովրովսկի քաղաքային դատարանում իր գործով լսումներին։ Նավալնին նախկինում Վլադիմիրի շրջանի գաղութում էր, դեկտեմբերի 6-ից նրա հետ կապն ընդհատվել էր շաբաթներ շարունակված փնտրտուկներից հետո։ Կրեմլի կոշտ քննադատի աջակիցները վերջապես պարզել էին, նրան տեղափոխել են Ռուսաստանի ամենահեռավոր և ցուրտ շրջանների մեկի։ Յամալ Նենեցյանի ամենահեռավոր ու ամենադաժան կալանավայրերից մեկ այսօր դատարանում Նավալին հայտարարել է, որ իր նոր բանտի պահման պայմաններն ավելի լավն են, քան Վլադիմիրի շրջանի գաղութում։ Ուկրաինայի ռեաբիլիտացիայի ազգային հանձնաժողովը պաշտոնապես արդարացրել է անվանի կինոռեժիսոր Սերգեյ Փարաջանովին, որին 50 տարի առաջ ԽՍՀՄ դատարանը մեղավոր էր ճանաչել միասեռականության համար և դատապարտել 5 տարվա ազատազրկման։ Հաղորդագրության մեջ նշվում է ռեժիսորի քրեական գործի արխիվային փաստաթղթերի մանրակրկիտ վերլուծությունից հետո եզրահանգել են, որ Փարաջանովի հետապնդման և դատապարտման հիմքում քաղաքական դրդապատճառ է եղել։ 1974-ին Փարաջանովը դատապարտվել էր խիստ ռեժիմի ճամբարում 5 տարվա ազատազրկման բռնաբարության ու պորնոգրաֆիայի մեղադրանքներով։ Փարաջանովի դեմ քրեական հետապնդումներ էին սկսվել մասնավորապես հակասովետական քարոշության մեջ մեղադրվող ուկրաինացի գրողներին աջակցելու նրա փորձերից հետո։